Բարև սիրելի հեռուստատեսողներ, բարի լույս բոլորին, կենտրոն հեռուստատեսության ուղի եթերում շարունակում ենք աշխատել։ Մենք իրականում այսօր չենք էլ բաժանվել, երեք ուշ գիշեր մինչև տեղի ունեցավ հեռարձակումը և մեկնաբանությունը Սլավյանսկի բազարի, ես Լուսինե և Գևորգը ձեզ համար ներկայացեցինք այդ փառատոնի բացման արարողությունը։ Երազումս այսօր նախ չկարողացա նորմալ քնել, հետո հենց աչքս կպավ սարսափելի երաստեսա Նադեժդա Կադիշևան, երգում էր Ստաս Միխայելովի ձայնով, դրանից միանգամից վերթերա ու վերջ երևանյան գիշերը դարձավ անկուն։ Ուսամ, որ այսօր կարողանանք բացել հասնել բոլորս, ավելի բարեհաճ կգտնվի եղանակը մեր նկատմամբ, իսկ երեկոյան մենք նորից ունենք Սլավյանսկի բազար ու հնարավոր է հանդիպենք նաև երեկոյան եթերում։ Մինչ այդ օրվա իրադարձությունների մասին, իսկ ամիսը կիսվել է, բարեկամներ, այսօր արդեն հուլիսի 15-ն է, մենք ձեզ կպատմենք տեսաշարով, ինչ ձեռքբերումներ է մարդկությունը ունեցել և ովքեր են ծնվել այսօրը տարբեր տարիների ընթացքում։ 15-ն է այսօր հուլիսի։ 1240 թվականին այսօրը Ալեքսանդր Նևսկին Նևայի ճակատամարտում հաղթանակ տարավ շվեդների նկատմամբ։ 1741 թվականին այսօրը ռուս ճանապարհորդ Ալեքսեյ Չիրիկովը հասավ Ալյասկա, դառնալով առաջին եվրոպացին, ով ոտք դրեց այնտեղ։ 1776 թվականին Միլանում բացվեց Լա Սկալա թատրոնը։ 1783 թվականին այսօրը առաջին անգամ պատմության մեջ Սոնե գետով Լիոնի մոտակայքում լողաց շոգենավ։ 1799 թվականին հայտնաբերվեց Ռոզետայի քարը։ 1851 թվականին տեղի ունեցավ աշխարհի ամենամեծ աղյուսե ուղանցույց կամրջի Գյոլչտալբրյուգեի բացումը։ 2006 թվականին հիմնադրվեց Twitter միկրոբլոգային ծառայությունը։ 2011 թվականին այսօրը Հայաստանը դարձավ 2011 թվականի շախմատի աշխարհի թիմային առաջնության չեմպիոն։ 1606 թվականին այսօրն է ծնվել հոլանդացի հայտնի գեղանկարիչ, օֆորտիստ Ռեմբրանդ վան Ռեյնը։ 1872 թվականի հուլիսի 15-ին է ծնվել հայ գրող, քննադատ, բանասեր, լրագրող և հասարակական գործիչ Արշակ Չոպանյանը։ 1911 թվականին այսօրը ծնվել է հայ բանաստեղծուհի, արձակագիր, թարգմանչուհի, ՀԽՍՀ մշակույթի վաստակավոր գործիչ, ՀԽՍՀ պետական մրցանակի դափնեկիր, ՀԽՍՀՄ գրողների միության անդամ աղավնին։ 1918 թվականին այսօրը ծնվել է կանադացի ֆիզիկոս, նոբելյան մրցանակի դափնեկիր Բերտրամ Բրոքհաուսը։ 1930 թվականին այսօրն է ծնվել ֆրանսիացի իմաստասեր, գրականագետ և մշակութաբան Ժակ Դերիդան։ 1961 թվականի հուլիսի 15-ին ծնվել է ամերիկացի դերասան, ռեժիսոր և պրոդյուսեր Ֆորեստ Ուայթայքերը։ 1969 թվականին այսօրը ծնվել է ռուս ռոք երաժիշտ, բանաստեղծ, կոմպոզիտոր, երգերի հեղինակ, Սպլին խմբի առաջնորդ Ալեքսանդր Վասիլևը։ 1973 թվականի հուլիսի 15-ին ծնվել է հայազգի թմբկահար Ջոն Դոլմայանը, նվագել է հանրահայտ System of a Down խմբում, իսկ 2003 թվականին մեկ այլ հայազգի երաժշտի, System of a Down խմբի նախկին գիտարահար Դարոն Մալաքյանի հետ հիմնել է Scars on Broadway խումբը։ 1973 թվականին այսօրը ծնվել է հայ երգչուհի Սոնան։ Սիրելի հեռուստատեսողներ, վերադարձանք ինձ միացավ նաև Լուսինեն։ Բարի լույս, մենք մինչև գիշերվա ուշ գիշեր այստեղ ենք, այսօր մեզ ներելի է մի քիչ ուշանալու, չես կարող ենք եւ չուշանալ, բայց մի խոսքով օգտվեցինք առիթից, բարի լույս ձեզ, բարի օր ենք մաղթում։ Ես էլ հյուրերի հետ միացա Պաստորեն Ժակին, միայնակ ենք այստեղ թողել պարտաճանաչ խելոք։ Շնորհակալություն, մեր հյուրերից պարզեցինք, որ նրանք էլ են ուշ եկել, գիշերն են ժամանել Երևան, նրանք էլ հետո Ժակը մեզ չեն քնել, ես առաջարկեցի այսօր չխոսել ընդհանրապես, եթե քնելով ակնհայտ, բայց իրականում զրուցելու թեմաներ կա, մեծ սիրով ներկայացնենք մեր հյուրերին։ Տաթև Սարոյան, մշակույթների երկխոսություն հիմնադրամի խորհրդի անդամ, չէ՞։ Բարի ձեզ, բարի լույս, և իհարկե մեր լավ ընկեր, նկարիչ Նարեկ Ավետիսյանը, նույն հիմնադրամի անդամներից մեկը, չէ՞։ Բարով եք եկել, բարի լույս։ Շնորհակալություն, բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Հիանալի։ Սիմուլակրումը շարունակում է իր հաղթարշավը Պաստորեն ամբողջ աշխարհով, առաջին անգամը չի, որ մենք խոսում ենք սիմուլակրումի մասին, այս վերջին տարիների ընթացքում, առաջին անգամ չի, որ քննարկում ենք, որ հիանում ենք ամեն անգամ այդ նկարները տեսնելով, ու Պաստորեն դեռ մեծ հաջողություններ է կարողանում վայելել, այս անգամ ուր էիք, շարունակվելու է բավական երկար, այս անգամ որտեղ էիք ներկայացրել և… Լեհաստանի Լյուբլին քաղաքում, սա 8-րդն է, չէ՞։ Այո, թվով 8-րդն է ցուցադրվում արդեն սիմուլակրում շարքը, և
Ուրեմն, սիմուլակրումը 2011-ից երկու անգամ ցուցադրվեց Հայաստանում, առաջին անգամ ՆՓԱԿ-ում, այնուհետև ՄԱԿ-ի գրասենյակում, Հայաստանյան գրասենյակում, ցուցադրվել է 2011-ին Ժնևում, արվեստի տոնավաճառ այդպես միջոցառման ժամանակ, ցուցադրվեց 2012-ին Վարշավայի Թագարական պալատում, 2012-ին նաև Բեռլինում, 2013-ին Շտետինի ազգային պատկերասրահում և 2014-ին արդեն Լեհաստանի Լյուբլին քաղաքում։ Կպատմեք Լյուբլին քաղաքի այս մշակութային միջոցառման մասին, դրա նպատակների, նշանակության մասին։ Իհարկե, հաջողությունը, բացի այդ, Վերմերի մարգարտե ականջողով աղջիկը շատ սիրելի կտավ է և բոլորը ամենահայտնի կտավ։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր արվեստի շատ չեն հասկանում կամ շատ չեն խորացել, միևնույն է, սիրում են այդ կտավը, մեծ հաճույքով են դիտում, այնքան շատ են աշխարհում սիրում, որ նույնիսկ ֆիլմ նկարահանվեց հենց այդ մոտիվներով, և հենց դա էլ է հետաքրքիր, երկրորդը։ Իմիջալուս քննարկվելու հարց է, քան շատ երկար։ Իսկապես շատ սիրելի աշխատանք է դարձել Վերմերի աղջիկը մարգարտե ականջողով, օրեցօր կարծես մեծանում է համբավը, և չի բացառվում ինչ խոսք, որ դա էլ իր դերը ունի, որտեղ թեման արդեն մարդկանց խայծ է, այսպես գրավում է, հետաքրքիր է տեսնել, գրավում է, և անակնկալի են գալիս, երբ որ տեսնում են այն վերեացվել մի կոնցեպցիայի, որը ձևափոխվում է և ստանում է բազմաթիվ կերպեր, և արդիական է այն, ապրում է առ այսօր։ Իդեպ, հետաքրքիր բան անցավ մտքոս, առաջի հանդիպանը դեռ ոչ, այդ կոնցեպցիան, որ ներկայացում է տարբեր, հա, նկարչական ոճերում, հա, նույն նկարը, այսօր ամենասովորական սպառողը մի քիչ ավելի պրիմիտիվ տարբերակով ասեմ, լուսանկարներն են, չէ, իրենց տարբեր ձևերով վերափոխում, այդպիսի մի հնարավորություն ունեն կոլաժ ստեղծելու, սա իհարկե այլ տարբերակ է, բայց ընդհանուր գաղափարը հեռուստատողներին բացատրենք, ովքեր որ տեղյակ չեն, քանի տարբերակով է ներկայացվել այս նկարը, հիշենք։ 33 տարբերակով է ներկայացվել, և հիշեցնենք, որ 33 տարբեր անվանի արվեստագետների ոճերով, մաներաներով է արված, այսինքն մենք տեսնում ենք նույն նկարը, ինչպես կնկարեր այս կամ այն հրճակավոր մի արվեստագետ, եթե անես։ Շատ հետաքրքիր միտք է, ինձ մի հարց հետաքրքրում, եւ վերջում է հարկավոր այդ հարցը տալ, բայց անհամբերությունից ելնելով խախտեմ հարցը տամ։ Նորից իսկ պատրաստվում եք երբևիցե ձեր հայրիկի նկարներից որևէ մեկը այս տարբերակով անցկացնել, որովհետև Վերմեր ամբողջ աշխարհը ճանաչում է, բայց պակաս ամբողջ աշխարհը չի ճանաչում նաև Մինա Սավետիսյանին, ու նրա կտավներից, հայտնի կտավներից մեկը նույնպես այս ոճով ներկայացնել ու ամբողջ աշխարհին ցուցադրել։ Եր չեմ կարող հստակ պատասխան տալ այս հարցի վերաբերյալ, բայց Սիմուլակրում շարքի մեջ կա մեկ աշխատանք, որը արված է հենց հայրիկի ոճամտածողությամբ է արված, ձեր ասածը հետաքրքիր է, միգուցե մի օր և… Բայց այնպես չի, որ մտածել եք, որ այս տարբերակը կշարունակվի, չէ, թերևս այն ծնունդը առ է, ապրում է, և չէ կշտապում երկրորդ տարբերակը ներկայացնել նույն ձևի մեջ։ Շատ ճիշտ եք, հատկապես նման աշխատանքները… Այս մեկն է, չէ։ Ոչ, էջերից մեկում է։ Մեծ, ավելի մեծ տարբերակը։ Ես իմ ավարտական դիպլոմայինի քննությունները հենց ինձ երբ տոմսը քաշեցի, Մինա Սավետիսյան էր ընկել, ու ես ստացել եմ գերազանց եմ ավարտել, բայց ու հիմա եթե չկարողանամ գտնել այդ պաստրեմ ոչ աշուպատ, ինձ դիպլոմս հետ կպահել, և մենք այն կհամարենք անվավեջ, կպատրենք այստեղ։ Շարունակելով Տաթև, այն ու ամենայնիվ փորձենք հասկանալ, ինչ էր կատարվում այս մշակութային միջոցառման ընթացքում, ինչ էր իրենից ներկայացնում, Լյուբլին, հա, քաղաքում էր, խնդրեմ։ Լյուբլին քաղաքում հուլիսի 8-ից 13-ը իրականացվեց արվեստի և երաժշտության փառատոն,
որին Հայաստանը ներկայացավ Նարեկավտյան սիմուլակրում նախագծով, հայկական ֆիլմեր ներկայացրեց, հայկական ժամանակակից ֆիլմեր ցուցադրվեցին եւ իմ կողմից ներկայացվեց հայ ժամանակակից կերպարվեստի մասին, ուրեմն զեկույց, որտեղ անդրադարձել էի Վազգեն Բաշբեյոկ Մելիքյանին, Կամո Նիգարյանին եւ Նարեկ Ավետիսյանի ստեղծագործական ուրեմն ուղին։ Ասեմ, որ փառատոնը հետաքրքիր էր այն հանգամանքով, որ մշակույթների երկխոսություն հիմնադրամը առաջինն էր, որ Հայաստանը ներկայացրեց այս միջազգային փառատոնի ժամանակ, եւ հենց բացման արարողությունը մեզ շնորհվեց ցուցահանդեսով, զեկույցով ու ֆիլմերի ցուցադրությամբ։ Ասեմ, որ ցուցադրությունը իրականացվեց Guardians պատկերասրահում, իսկ ֆիլմերը եւ զեկույցը Դոմինիկանոմ վանական համալիրում, որը պատմական շենք էր, պատմական տարածք, որտեղ 15-րդ դարում շատ կարևոր փաստաթուղթ ստորագրվեց Լեհաստանի թագավորության եւ Լիտվայի միջեւ, այդպես հետաքրքիր էր ամբողջ փառատոնի ընթացքը, որը մեծ ուշադրությամբ ու սիրով ընկալվեց Լե հանդիսատեսի կողմից եւ հետագայի համար նաեւ այդպես համագործակցության շարունակություն։ Այսինքն հիմնադրամը իր վերնագիրը այսպես ապրեցրեց, հա, մշակութային երկխոսությունը տեղի ունեցավ տարբեր երկրների ներկայացուցիչների հետ։ Լուսինե, երրորդ փորձից նկատեք, որ երրորդ փորձից կարողացավ սկզբում մի բան բացեցիր, ճիշտ չէ, հետո դուսը այստեղ, հա, այս փոքրերի մեջ փոքր նրա դիպլոմը եւ եկա պատրեյա։ Որոշակի փոփոխություններ գնահատականի չէ պատրել, պետք չէ, բայց քիչ էստեինք 4-ի գնահատականը։ Ուրեմն փառատոնի մասին խոսելով, հա, կուզենայի նշել, որ փառատոնի շրջանակներում երկու օր անց բացումից Նարեկ Ավետիսյանի եւ Վալդեմար Տատարչուկի կողմից, Լե արվեստագետի կողմից իրականացավ performance 22 տարի անց հանդիպում, որի մասին ավելի մանրամասն արվեստագետը կնշի։ Եվ այսպես 22 տարի անց հանդիպում, դա եղել է փաստորեն առանցքային իրադարձություններից մեկը, հա, այդ փառատոնի խնդրեմ։ Այո, 22-ը մեր համար ամենայն դեպքում է մեր բազմաթիվ ընկերների, որոնք ապրում են Լուբլինում։ 22 տարի առաջ ես ամիսներ շարունակ մոտ 1 տարի ահա եղել եմ, գտնվել եմ Լուբլինում եւ այնտեղ աշխատել եւ սկսա վերադարձեր հարազատ մի քաղաք, ձեզ համար արդեն հարազատ դարձած քաղաք, որտեղ շատ բազմաթիվ արվեստագետ ընկերներ կան։ Եվ Վալդեմար Տատարչուկը այն հեղինակն է, ում հետ այն ժամանակ մեկ պերֆորմանս ենք զուգահեռաբար արել, համատեղ կարելի ասել։ Պերֆորմանսներում կարող են լինել տարբեր մոտեցումներ, որոնք համատեղ են ակում։ Եվ այս անգամ էլ որոշեցինք, եկ ինչպես այդ ժամանակը իր գործը անում է, եթե նույնիսկ 22 տարի առաջ ավելի կոնկրետ համախոհ ենք համարվել արվեստում, եթե նույն բաների շուրջ ենք մտածել, այդ մարդիկ մի քիչ փոխվում են, արվեստում ավելի են սկսում։ Հանդիպեցի 22 տարի անց այդ փոփոխությունները, սկզբում եթե շատ նմանություններ կային, եւ հետաքրքիր էր այդ փոփոխությունները, էլի։ Փոփոխությունները հետաքրքիր էին, բայց դրական էին թե բացասական ձեզ համար։ Ամեն դեպքում արվեստը բացասական երևույթ չի, այսինքն մենք էստեղ չենք ասում դեպի վատը գնաց, դեպի լավը գնաց, ուղղակի հետաքրքիր է լինում տեսնել այն տարերը, ենթադրենք, որ կային մտածողության այս կողմ, ինչպեսի են հղկվել, փոխվել, անկանխատեսելի բան է, ժամանակը պիտի ցույց տա։ Բայց ինձ համար էր հետաքրքիր մի բան պարզել, որ ընդհանրապես այսօր եվրոպական արվեստագետների մեջ, համաշխարհային ընդհանրապես դաշտում կա որոշակի հիասթափվածության տար։ Դա մի քիչ երևում էր, դա մի քիչ երևում էր, գործը հետաքրքիր էր, ազդեցիկ էր,
ընդհանուր երևի մշակութային ճգնաժամի հետ է կապված։ Ինչքան զարգանում է քաղաքակրթությունը, այնքան դատարկվում է աղքատանում է մարդու հոգին, ժամանակը դա է ցույց տվել, եւ արվեստն էլ երևի դրա լավագույն ապացույցն է, արգասիքն է, երբ դու կարողանում ես արդեն տեսնել այդ դատարկությունը, որով փորձում են արվեստագետները ինչ որ նորամուծություններով լրացնել, բայց այդ նորամուծությունները միանշանակ չեն ընդունվում արվեստասերի կողմից, բայց ես վերադառնալով այս աշխատանքին խենթանալու աշխատանք։ Գերացեք ցիվիլիզացիայից, գնացեք վերջին ազատ մնացած գյուղերը, ստեղծեք։ Տարիներ անցնում են, այսպես նայում ես ու դու չես ոչերը ստանալ, գույները ստանալ, այնպեսի ճշգրտության, բայց ձեր ուրույն ձեռագիրն էլ այստեղ պահել։ Հավաքածուն որտեղ է պահպանվում ծառայությունը։ Թե վտանգավոր է դա ասել, որտեղ է պահպանվում, սովորաբար այսպեսի հարց պետք է չտալ։ Երբ ցուցադրվում է, արդեն լինում են, ցուցադրվում է, եկեք ես ընդհանրապես ճիշտ է, այսպես ցուցադրվում է տվյալ պատկերասրահ կամ թանգարանը իր վրա է Երևանում հաջորդ ցուցադրությունը երբ է լինելու, կա տեղեկություն Երևանում սիմուլակրումի, այո, հույսն եմ սիմուլակրումը Երևան շուտ չի վերադառնա, շուտ չի աշխատի, լավ բան չասացի, իհարկե, որովհետև Ռուբենսի ոճով է ստեղ հաջորդը կլինի Կոպենհագենում, շատ մարդիկ են ցանկանում տեսնել, պարզապես դեռ մինչև 2016 թվական կան պայմանավորվածություններ, որից հետո ինչու՞ չէ, այսինքն կյանքը պլանավորված է մինչև 2016-ը եւ դեռ մի փոքր էլ ավելին, դրանից հետո միայն հնարավորություն կունենանք նորից այս աշխատանքները տեսնել Երևանում։ Շնորհակալություն, որ եկաք, ուրախ ենք լսել ձեր Պիկասոյի եւ Ռեմբրանտի հաջողը։ Սպասի, մի ոպե, սպասի, ցույց տամ էլի հերոստատտողների նախը շատ Պիկասո, այս աշխատ աշնդա խառնում եմ այս տարի։ Այդա Պիկասոն է, Ռեմբրանտը։ Ռեմբրանտ, Պիկասո տարբերակով։ Շատ Սալվադոր Դալի տարբերակով Մարգարտե Ականջովի աղջիկը ինչպես կնկարեր Սալվադոր Դալին։ Որտեղ է դուք այստեղ ձերքս։ Դա Դալին է։ Տեսեք, շատ հետաքրքիր։ Իսկ այսպիսի մտահղացում կամ այսպիսի հետաքրքիր կրեատիվ տարբերակ էլի կլինի, թե սիմուլակրումի չշեղվենք դեռ եւս մի քանի տարի։ Ոչ այս տեսակով։ Ես միշտ փորձում եմ հետաքրքիր ինչ-որ բան անել, որտեվ ինձ համար արվեստը հենց պիտի լինի հետաքրքիր։ Հակառակ դեպքում ինքս չեմ լինում հետաքրքրված, որ շարունակեմ այդ ամենը։ Կարող են լինել տարբեր նախագծերը, չկրկնել մոտեցումները, բայց պետք է լինեն նախ եւ առաջ գրավիչ, հետաքրքիր։ Վերջինը ցույց տամ, նոր հրաժեշտ տանք, որովհետեւ սա հատկապես հետաքրքիր էր Կազիմիր Մալևիչի տարբերակով Մարկ Շագալին նկարենք։ Ինչպես կնկարեր ըստ Նարեկի Մարկ Շագալը Մարգարտե Ականջովի աղջկան։ Եվ Մալևիչը շատ հետաքրքիր էր արված, ահա, ես գտա։ Մնացած արդեն 2016 թվականին, բարեկամներ, բան չի մնացել, դիմացեք մինչև այս հավաքածուն կվերադառնա Երևան։ Հաճելի օր, լավ տրամադրություն ձեզ, հանգստացեք եւ նախապատրաստվեք երևույթը այլ շրջագայությունների, որտեղ էլի արվեստասեր հանրությունը սպասելու է հանդիպման, ձեզ հետ հանդիպման։ Թող սիմուլակրումը իր հաղթարշավը շարունակի շատ երկար ու մեծ-մեծ հաջողություններ բերի, եւ այսպիսի մտահղացումներ շատ լինեն, աշխարհը իրոք այսպիսի մտահղացումների պակաս ունի այսօր։ Իսկ մենք ողջունենք Լյուբլին քաղաքի բոլոր մեր հեռուստադիտողներին, ինչու ոչ, այնտեղ էլ հնարավոր է մեզ դիտում են, եւ պատահական օրինակ Լեհ հեռուստադիտողները, ես միշտ հաշվի եմ առնում նաեւ այդ սեգմենտը հեռուստադիտողների։ Լավ մնացեք, մենք հանդիպենք քիչ անց, իսկ մեր եթերում տեսահոլովակ պետք է լինի։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Այսօր մենք ներկայացնում ենք մեր օրգանիզմի ամենամեծ հեղուկի, լիմֆայի կամ ավշի մաքրման մեթոդները։ Ընդհանրապես ավիշը դարյանը զուգահեռ հոսող հեղուկն է մեր օրգանիզմում, եւ մեր իմունային բջիջները իրենց կողմից ոչնչացված բոլոր միմանրենների մնացորդները կուտակում են առաջին հերթին լիմֆայում։ Լիմֆոդրենաժ կամ
տոքսիկ միացությունների այրում և բնական ճանապարով հեռացում, ցավոք շատ դժվար է կատարվում օրգանիզմում, եթե դուք չեք շարժում մկանները, չունեք նորմալ արյան շրջանառություն, ունեք թթվածնային անբավարարություն և ունենում եք կենսակերպ նստած, այս դեպքում դժվարանում է լիմֆայի հոսքը։ Իսկ եթե դուք ունենում եք քրոնիկ հիվանդություններ, ունենում եք աղեստամոքսային տրակտի, կոկորտ լորձաթաղանթային ինֆեկցիաների, մշտական հակաբիոտիկների, դեղորայքի օգտագործում, ցավոք այդ տոքսիկացիոն ֆոնը կուտակվում է առաջին հերթում ավշի մեջ։ Եվ ավշային հանգույցների կուտակումները կարող են առաջացնել բավականին լուրջ խնդիրներ։ Ինֆեկցիոն ֆոնի ոչնչացմանը զուգահեռ միշտ անհրաժեշտ է ուշադրություն դարձնել ավշի արտահոսքին, այսինքն տոքսինների մաքրմանը բնական միզամուղ ճանապարով։ Եթե արյան միջից այրվում է և հեռանում է բնական, ապա ավշի կանգը բավականին լուրջ խնդիր է։ Ադենոիդներ, նշիկների շրջանում բորբոքային պրոցեսներ, մաշկային ալերգիկ վիճակներ, ահա այս ամենի հետևանքով մշտապես կարող է առաջանալ ավշի կանգ։ Ամենախոշոր ավշային հանգույցները գտնվում են թե վատակերում, անոթային շրջանում, աճուկներում, ինչպես նաև որովայնի աղիքային պատին։ Եվ մեր իմունային համակարգը միշտ ակտիվ պայքարում է, եթե մաքուր վիճակում է գտնվում ավիշը։ Լիմֆոդրենաժ տարբեր մեթոդներով հնարավոր է կատարել, բայց առաջին հերթին մենք ներկայացնում ենք շնչառական մարզումները, միայն ստոցանիական արտաշունչով են ակտիվանում բնական բոլոր հանգույցները և լիմֆայի արտահոսք ապահովում, ինչպես նաև այժմ հայտնի են տարբեր ժամանակակից մեթոդներ, ապարատային սարքային մերսման լիմֆոդրենաժային միջոցներ, որոնք օգնում են ոչ միայն այրել այդ տոքսինները, այլև ապահովել բնական հեռացում օրգանիզմից։ Լիմֆոդրենաժ, ավշային կանգային երևույթների վերացում, կատարվում է ստոցանիական ճիշտ շնչառության օգնությամբ, կիսածալված ոտքերին հենվելով, կատարում ենք ստոցանու հանգիստ արտաշունչ, բերանով դուրս, որով այնը գնում է ներս, կթով խորը ներշունչ։ Նորից արտաշնչում ենք և արտաշունչի ժամանակ շունչը պահում ենք, որով այնի պատը սկսում ենք ալիքաձև շարժել, կտրուկ հարվածելով, ներս, դուրս, կտրուկ քաշեք, հարվածեք, անմիջապես ստոցանի հատակում ակտիվանում են լիմֆատիկ հանգույցները, աղիքի պատերից սկսում է լիմֆոդրենաժ, միզամուղ պրոցես, կթով խորը ներշունչ, հանգիստ արտաշունչ, մեկ անգամ ևս վարժությունը կատարում ենք ավելի արագացնելով ռիթմը, բերանով արտաշունչ, կթով խորը շունչ, նորից բերանով դուրս, չենք շնչում, կտրուկ հարվածներ, աճուկներից մինչև որովայն, դեպի ողնաշար, հարված, արագ, ավելի արագ, մեջ դուրս, կտրուկ, զգում ենք ինչպես են վակումային մերսում կատարվում ներքին օրգանների հատվածներում, ակտիվանում է լիմֆոդրենաժը, հատկապես աճուկային շրջանում սկսում է արտահոսք, կթող խորը շունչ և հանգիստ։ Այս վարժությունից անմիջապես հետո ստոցանուտակ ակտիվացնում ենք ներշնչումով պահումով լիմֆատիկ հանգույցների շրջանը։ Այժմ կատարենք արտաշունչ։ Ներշնչած պահած վիճակում փորձեք բարձրանալ ոտնաթաթերի, եթե չեք կարող ոչինչ, պահում ենք հավասարակշռությունը և բռունցքների օգնությամբ կարծես սեղմում եք ստոցանին մի փոքր դեպի վեր, արտաշունչով հանգիստ վերադառնում հիմնական դիրքի, մեկ անգամ ևս խորը շունչ, բարձրացանք ու փորձում եք սեղմել, պահել մի քանի վայրկյան, այնուհետև արտաշունչով հանգիստ։ Եվ հաջորդ վարժությունը կարելի է կատարել ինչպես կանգնած, այնպես էլ մեջքի վրա պառկած վիճակում, պտտական, որով այնի ժամացույցի սլաքի ուղություններով կատարելու եք սեղմումներ տարբեր հատվածներում։ Սեղմումը կատարվում է արտաշունչին զուգահեռ։ Այսօր ևս Սլավյանսկի բազարը լինելու է, այսօր մեզանից ինչ-որ մեկին այդ բազարում դուք կտեսնեք, արի, որոշենքով է լինելու։ Օրի։ Դու ես լինելու։ Իսկ հիմա ներկայացնենք մեր հյուրերին, բարեկամներ, մեր շատ լավ ընկեր, Aeroflex կենտրոնի ղեկավար, ներկայացուցիչ,
Արմինե Գրիգորյանը, բարև ձեզ Արմինե։ Բարև ձեզ։ Եվ իհարկե այսօր շատ տեղին սարքավորումներով էստեղ եմ, որպեսզի մեզ արթնացնեն, մեզ ծաղկեն։ Ասում ես ովը լինելու է սոր պատասխանը։ Ռեֆլեքսոթերապևտ Քրիստինե Մուրադյանը, բարև ձեզ, բարի գալուստ։ Բարև ձեզ։ Լավ էլ ծաղկում է պոդքասթը հարված։ Եվ այսպես, մենք տեսնում ենք շատ տարբեր սարքավորումներ, Արմինե, այսօր խոսելու ենք հենց ասեղնաբուժության եւ ռեֆլեքսոթերապիայի այս հարատեսակի մասին, ուղղության մասին։ Ընդհանրապես ռեֆլեքսը համարվում է ֆիզիկական կատարելության եւ հիմնական ուղղությունը ռեֆլեքսոթերապիա եւ ֆիզիոթերապիայի կենտրոն, ինչպես նաեւ գիտենք մեր հիմնական ուղղությունը դա թթվածինն է, շնչառական մարզումները, եւ քանի որ մենք զբաղվում ենք օրգանիզմի վերականգնման եւ մաքրման ծրագրերով, ռեֆլեքսոթերապիան շատ ուժեղ մեթոդ է, այ ալտերնատիվ եւ հնագույն մեթոդներից մեկն է, որ իր կարելի ասել արմատներով գալիս է մոտ 3000 տարի առաջ վանից, եւ այսօր մենք կփորձենք ներկայացնել այլ համալիր ծրագրերը, որոնք ուղղված են տարբեր առողջական խնդիրների կարգավորմանը։ Եվ օգտվելով առաջից ասեմ, որ մենք ունենք շատ մեծ փաթեթ զեղչերի, այ ամառային մեծ զեղչեր, արցակուրտների այս շրջանում ամենահարմար ժամանակն է թե երեխաներին, թե արտերկրից եկած մեր հայրենակիցներն են շատ հիմա մեր կենտրոններում, այդ առումով մենք ունենք շատ հետաքրքիր կոմպլեքս ծրագրեր։ Գիտեք, որ ամեն ինչի հիմքում ախտորոշումն է, եւ մեր ուղղվածությունները ախտորոշել օրգանիզմի թունավորումները, մակաբուծային ֆոնները, ինչպես նաեւ նյարդային, գլխուղեղային, արյան շրջանառության խանգարումները, մկանային, հոդային խնդիրներ, այսինքն այնքան մեծ է այն ցանկը խնդիրների, որոնց լուծմամբ մենք զբաղվում ենք, որ մի եթերաժամը չի բավարարի, ուղղակի այս կարճ ներկայացնեմ, որ կարող են դիմել աղեստամոքսային խնդիրներով, նյարդային երևույթներով, այս սրտխփոց, գլխացավեր, մաշկային տարբեր ալերգիկ ռեակցիաներով մարդիկ, ինչպես նաև շատ մեծ ուղղություն է հենց ռեֆլեքսոթերապիայի ծրագրերով բուժման ենթակա, դա օստեոխոնդրոզներ, հոդացավեր, այլին նևրոզներ, երեխաների մոտ մանկական էնուրեզներ, հա, գիշերամիզություն, գիշերամիզություն։ Այս մասին քիչ հետո կներկայացնեմ մեր մասնագետը, թե ինչ լուրջ խնդիր է Հայաստանում դա, որի պատճառը գալիս է ինչպես մակաբույծներից, այդ ճիճվակրությունից սկսվող երեխաների մոտ գիշերամիզությունը, այնպես էլ ողնաշարային մկանային տոնուսի թուլացումից ու նյարդային ազդակների թուլացումից։ Եվ այդ ամենի համար արվում են կոմպլեքս ծրագրեր, թե ճիճվակրության բուժումից սկսելով, մաքրելով օրգանիզմը, այնուհետև վերականգնելով մկանները։ Այսպիսի կոմպլեքս ծրագրեր մենք առաջարկում ենք տարբեր տարիքային խմբերում, երեխաների համար հատկապես հիմա շատ հարմար է թե պարազիտար ֆոնի մաքրման համար, թե ողնաշարային ուղման, որովհետև սկոլիոզներ, կիֆոզներ, այ գալիս են փոքրիկ երեխաներ եւ ասում են դասերի ընթացքում է երկրորդ երրորդ դասարանի երեխաներ ուժեղ գլխացավեր ունեն, հիմա արցակուրտը ոնց որ անցել է գլխացավը, այսինքն այդ գերծանրաբեռնված վիճակում մեր երեխաները երևի չեն հասցնում, բայց կան իհարկե երեխաներ, որ անգամ արցակուրտները չեն փրկում եւ ունի այդ ֆոնը սրտխառնոցերի, գլխացավերի, ախորժակի բացակայությամբ կամ ալերգիկ շուտ հիվանդանալու, անգամ այս ամռանը բոլորը մեզ մոտ դիմում են բրոնխի ներով, հազերով եւ այլը։ Այսինքն դրա հիմքում կա նորից մակաբուծային խնդիրներ, որոնք պետք է ախտորոշվի, այլ մի պահ ուղղակի ներկայացնեմ մեր իրիդոսկրինինգ ծրագիրը աչքի տեստավորմամբ, երբ ստուգում ենք շատ անցավ բնական մեթոդով եւ բավական մեծ ինֆորմատիվ ծրագրով 24 ներքին օրգաններում մակաբուծային ֆոնը։ Այնուհետեւ արդեն ելնելով խնդրի խորությունից նշանակվում են տարբեր մեթոդներ։ Ահա այս հարցում մեզ խիստ օգնում են մեր մաքրման մեթոդները, դետոքս պրոցեդուրաները, որոնք արվում է թթվածնի իոններով, մենք ունենք ապարատներ, սարքեր, դրանք հետաքրքիր մեթոդ է, իոնական ջրով, ոտքերը ընկանվում են իոնացված ջրի մեջ եւ սկսում է ապարատը ստեղծել մագնիսական դաշտ, ոտքի քրտնագեղձերով տոքսիկացիան սկսում է քաշել, հանել իոնների ազդեցության մեթոդով, ինչպես նաեւ առաջարկում ենք հիդրոթերապևտիկ հատուկ ծրագրեր, ամբողջ մարմնով արդեն այդ իոնական ջուրը մաշկի ծակոտիներով թափանցում է, հատկապես օստեոխոնդրոզների, ալերգիաների, ուժեղ քրտնարտադրությունների կամ ոտքերի այտուցման խնդիրը հիմա ամռանը շատ ակտուալ է, եւ այդ բոլոր դեպքերում նորից մեր շնչառական մարզումների հետ միասին զուգակցվում է թե ֆիտոթերապիայի, թե դեղորայքային եւ թե ֆիզիոթերապևտիկ մեթոդները։ Դա արդեն խիստ անհատական է, կազմում է յուրաքանչյուր հիվանդի այցելուի համար անհատական։ Եղավ, իսկ հիմա ասենք գործիքները։ Ինչի համար են այս գործիքները։ Այո, մեկ անգամ։ Ներկայացնում եմ մասնագետ։ Մասնագետ Քրիստինա։ Սա ասեղնաբուժության մեթոդներից մեկն է, իմիջայելոց այդ մեթոդով աշխատանքը կոչվում է մեխուաչ ժեն չիներեն, այսինքն ծաղկունք մեթոդ, մետը ծվիցինի,
Եվ եթե ասեղով ազդում ենք միայն կետի վրա, կենսաբանական ակտիվ կետերի վրա, ապա այդ գործիքների միջոցով միանգամից զոնա ենք վերցնում, մերիդիանների ինչ-որ մի հատված. Իսկ ես օրինակ շատ թավանում եմ այս գործիքը, այդ պլատայը կոչվում, դա յոգայի միջայլոց մեթոդներից մեկն է, որ պարկում են այդ երկու ժապավենների վրա և 15-20 րոպե, այնուհետև, երբ որ հիվանդը վեր է կենում, բավականին իրեն ավելի լավ է զգում, դա հիմնականում օգտագործվում է մեջքի օստեոխոնդրոզի ժամանակ, երբ որ մեջքի ցավեր են ունենում տարբեր տիպի նյարդային ցավերի, սկոլիոզների ժամանակ շատ լավ էֆեկտ է տալիս։ Իսկ ծածավոտ, չէ՞, սկզբից ծակծկում է լավ, սենց հաճելի, հետո միանգամից տականում է ամբողջ մեջքը, ամբողջ մարմինը, եւ դրանից հետո ամբողջ ցանարությունն է, հա, ուժեղ։ Ամեն ինչի հիմքում արյան շրջանառության լավացումն է։ Կազմված է 6 ակտիվ էլեմենտներից, որոնք ստեղծում են գալվանական դաշտ։ Մարդու էներգետիկան ամբողջությամբ փոխվում է, այսինքն կարծես հոսանք անցնի մարմնովը։ Օրինակ ես հիմա ունեմ շատ տհաճ խնդիր վերջին մեկ ամսվա ընթացքում, ես դժվար եմ կանգնում նստած տեղից կամ պարկած տեղից, որտեղ մի անգամ ճաճկիրս առաջ սևանում է, ու դա անընդհատ է, այսինքն այնպես չի մի անգամ եղավ, անցավ, ամեն անգամ կանգնեցի, պիտի զգուշ կանգնեմ։ Օգնեք ինձ, թե ոչ, որտեղ այսպեսի բան։ Այստեղ կոնկրետ ասեմ ձեզ, մենք կարող ենք որպես փորձարկվող տարբերակ օգտագործել։ Մենք միշտ առաջարկել ենք Լուսինեին, ուղղակի նախի զբաղվածության պատճառով չեմ ունեցել, բայց հիմա ես օնկեղ խոսում եմ։ Եվ միջայլոց միայն դուք չեք, Լուսնա ջան, հիմա շատ են տարբեր տարիքի, 7000-ից սկսած մինչև 6000, ոչ։ Ցավոք ունենք հիմա 10-15 տարեկան երեխաներ, էլ առավոտյան անկողնուց վեր կանալուց ուժեղ գլխապտույտներ ունեն։ Դա գալիս է պարանոցային հատվածի ողերի մկանների թուլությունից, հատկապես ջլային այդ համակարգը սնուցում չի ստանում, եւ հատկապես ես քիչ առաջ նկատեցի, դուք ինչ դիրքով էիք հեռախոսի հետ խաղում։ Եվ ես ասեմ, նա անքան ժամանակ։ Այո, այո։ Եվ ցավոք միայն Լուսինեն չի, ամբողջ քաղաք այդ հիվանդության, ամբողջ աշխարհն ունի իհարկե համացանցի։ Եթե նկատեցիք, դուք գլուխը կախած անընդհատ հեռախոս ոսի մեջ է կամ iPad-ների, պլանշետների մեջ են մեր երեխաները, բնականաբար այս մկանային համակարգը թուլանում է, անբնական, իսկ այստեղից սնուցում է գնում գլխուղեղ, սնուցում է գնում դեպի ներքին ականջ, որը մեր հավասարակշռության կենտրոնն է։ Եվ բնական է, եթե թուլացան մկանները, աճող օրգանիզմ է, թույլ է, նուրբ է, մենք ունենք բնական լորդոզ, այսինքն կորուստ աճող օրգանիզմ չէ, ամբողջովին թվում է ավելի մաղուցակալական, դա մեծ դեգեներատիվ փոփոխություններ, կալցիի պակասություններ, արդեն նյութափոխանակությունն էլ հետն է, արյան շրջանառության խանգարումն էլ հետն է, իսկ գնում է արդեն այնպիսի պրոբլեմ, որ դժվար է կանգնել։ Դուք ես հարցին պատասխանեցիք, դե մի հատ բարդ հարց եմ ձեզ տալիս, 4 օր է ինձ է տանջում, բժշկի մոտ, այսպես է կոչվում մեր այս հատվածը, սա ինչ է կոչվում, կրունկս, կրունկ Օսկարը ցավում է, 4-րդ օրն է, առաջին օր ինձ թվաց սխալ, միջե, դե գիտես նախասիրությունս, բայց ինչ առած, առաջին օրը դա հիմնականում կապում է կոշիկի հետ, բայց հետո արթնանում ես առավոտյան, միևնույնն է, անտանելի ցավ։ Կոտկային շրջանում ցավ ունենք։ Դրանց սովորել է մնացած բոլոր բաներին։ Ուրեմն դա բնորոշ է կամ կրնկային աճող շպորա է կոչվում, հա, այդ խթանը կարծես ոսկոր է աճում, այսպես են ասում, իրականում դա ոսկոր չէ, դա աղային գուտակում է, այո, բորբոքում է, այդ ջրի բորբոքում, որ կամ կարող է լինել գոտկային հատվածից նստանեռվի գծով շարունակական, այսինքն դուք կարող է այնքան խորացնեք, խնդիրը ներվը ճնշված լինի, դուք հիմնական հատվածը նստանեռվի չզգաք, այդտեղ բթանում է զգացողությունը, բայց ցավը մնում է կրունկում։ Այս դեպքում պարտադիր անհրաժեշտ է կինեզիոթերապիա, այսինքն մի քանի շարժում ձգումների, այդ ժամանակ նույնիսկ կարծես դիագնոստիկ ձևով հասկանում ես, եթե ցավը հետ եկավ, մտավ գոտկային հատված, այսինքն սկսվում է ստեղեր, սկսվում է ցավալով վերադառնալ հենց կետը, կոնկրետ նյարդը, որը սեղմված է եւ կարծես վերք է եղած, անուտով մի քանի պրոցեդուրայից հետո անցնում է, հիմնականում նորից մկանային տոնուսի խնդիր է կամ ներքևում ցավը մնա, մի տեսակ ես ցավով վերադառնա, չէ, ինքը վերադառնում է եւ վերանում, ընդհանրապես ռեֆլեքսոթերապևտիկ մեթոդների իմաստը դրան մեջ թողնել, չքնածնել հիվանդությունը, մի խոսքով ես գալու եմ խնդրեմ է առաջացած, շատ տարօրինակ, միշտ մտածում ես, չէ, մարդկանց մոտ հանգիստ խաղաղ ապրում են իրենց կյանքում, մեկ էլ հանկարծ օփ ինչ որ մի խնդիր, ու տարօրինակ ասենք կրունկը ինչի պետք է ցավի, ամենք էլ նույնիսկ չգիտեմ կրունկը ցավալու դեպքում ինչ բժշկի են դիմում, ես այսպես խնդրի առաջ եմ, տրավմատոլոգ, օրթոպեդ, տարբեր ֆիզիոթերապևտներ, ֆիզիոթերապևտներ, այդ կրունկից ձգվող ֆասցիան շատ հաճախ, քանի որ ամբողջ մարմնի քաշը ընկնում է հենց այդ կրունկոսկրի եւ
ֆասցիայի վրա, ապա այնտեղի բորբոքային վիճակը շատ արագ է զարգանում։ Դրա համար առավոտյան ավելի շատ է, չէ՞ ցավում։ Սկսվել է արդեն առավոտյան, եթե նախկինում օրվա տարբեր ժամերին ինձ թվում էր նորից օգնացությունից եւ այլն, բայց այն օրը արդեն առավոտյան ըստեյության արդեն հանգստացած, դու գիշերը նորմալ քնում ես, արթնանում ես նույն ցավի զգացողությունը ունենալով։ Բայց արագ անցնում է, 5 րոպեվա մեջ։ Հա, որովհետեւ շարժում եք քայլել, շարժել, արյան հոսքերան անցնում, ժողովրդական ձեզով ասած։ Իսկ տարիքի հետ ու կանանց հետ կապված մի հարց եմ ուզում տալ։ Արդյոք ունեք մեթոդներ, որոնք օգնում են հաղթահարել երակների, հա, ընդգծումը, երակները արդեն սկսում են ընդգծել, բանի տեղ չես դնում, այսպես ասած, հետո սկսում են ցավել։ Հետո դրանից հետո արդեն սկսում ես վախենալ, որտեղ մտածում ես կողային, որ դուրս են գալու։ Լայնացում են վարիկոս։ Օգնում եք։ Դա լուրջ խնդիր է իհարկե, եւ մեր ամբողջ մեթոդները, թե շնչառական մարզումները, թե հիդրոթերապևտիկ դուշերը, թե ռեֆլեքսոթերապևտիկ մեթոդները ուղղված են վակուումային մերսում, որը հենց ցուցված է այդ սկզբնական շրջանում այդ կանգային երևույթների ժամանակ լիմֆոստազն կանգը վերացնում։ Մեր բոլոր մեթոդները ուղղված են նոր մազանոթներ ձևավորելուն, այսինքն երբ որ դուք ճունեք աշխատող մկան կամ աշխատում են միատիպի մկանային խմբեր, մշտապես արյունը կանգ է լինում խոշոր անոթներում, այսինքն կարծես գետը լճանա եւ կողքի արուներով չհոսի, հա, քիչ կոպիտ ուղակի համապատասխան, իրականում այդ մանր անոթներից է կախված ձեր խոշոր երակների վիճակը, իսկ մանր անոթները միայն աշխատող մկանում են սկսում ստիպել հոսք։ Հետո թթվածնի քաղցից ինչ է լինում, արյան կարմիր գնդիկները խցանվում են, խտանում են, այ կոպեկների նման իրար են սոսնձվում եւ չեն կարողանում թափանցել այդ մանր անոթներով, դրա հետևանքով առաջանում է տրոմբային հետևանքներ։ Այ հիմա որ քիչ առաջ նշեցի, մենք իոնական ջրով անում ենք հիդրոթերապիա, այսքան մերսումներ, ինչ է լինում, այդ իոնական թթվածինը թափանցելով արյան մեջ սկսում է այդ սոսնձած գնդիկները իրարից բացել, առանձնացնել եւ հոսքը կարգավորվում է բոլոր հյուսվածքներ, դրանով դուք եւ նպաստում եք նաև այդ դուշի հարվածների տակ անոթային պատի տոնուսի վերականգնման, որտեվ կոլագեն 30 տարեկանից հետո, այսքան այդ ամրությունը չի արտադրվում օրգանիզմում, հատկապես կանանց մոտ, իսկ երբ որ տալիս ենք այդ ցնցուղային ազդեցությունը, ինքը ստիպում է ֆիբրոբլաստների, այսքան կոլագենի սինթեզը, դրանով մենք եւ ցելյուլիտի եւ օսթեոխոնդրոզի եւ վարիկոզի եւ ընդհանուր նյարդային վիճակի վրա են ազդում, որովհետեւ եթե արյան հոսքը կանգ է առնում դեպի գլխուղեղ, առաջանում են գլխապտույտներ, վախեր, տագնապներ, երեխաների մոտ ուշագնացություններ, ահա այս ամենի դեմ հենց համալիր այս ծրագրերը ռեֆլեքսոթերապիայի մերսումների, բոլորը սիրում ենք մերսումներ եւ ամբրանը այն ժամանակահատվածն է, որ բոլորս էլ ցանկանում ենք ուղղակի մերսումները մարդիկ բոլորինչի մի փոքր այլ ավելի ռոմանտիկ տիկ տարբերակով, բայց մենք առաջարկում ենք ռոմանտիկան բուժականի հետ, որպեսզի չվնասենք։ Այ հիդրոթերապևտիկ մերսումները միոմատոզ հանգույցների ժամանակ միակն են, որ ցուցված են, մաստոպաթիաների ժամանակ այդ լիմֆատիկ կանգերը նրանք նորից ծրում են, իոններ ունեն այդպիսի հատկություն, իսկ սովորական ձեռքերով մերսում բացառապես չի կարելի։ Նույնը ողնաշարային ճողվածքների ժամանակ ոչ մի մերսում չի թույլատրվում, մինչդեռ մարդը կարիք ունի մկանների վերականգնման, ցավերի վերացման։ Ահա ողնաշարային ճողվածքների այնքան տարածված խնդիր են, նորից փոքր տարիքից մինչև մեծ, դա այդ ողերի սկավառակների սեղմումն է եւ պորթունը, որի արդյունքում ինչ է լինում, նervը մշտապես ճնշված է մնում։ Եթե դա գլուխ գնացող հատվածում է, դուք կունակ խնդիրներ գլխուղեղի, կրծքայինում, սրտի շրջանում։ Այ վերջերս մենք ունեինք մի տղամարդ, մի երկու շաբաթ բուժել էին նախաինֆարկտային ֆոնի համար, պարզվեց ընդհանրապես օսթեոխոնդրոզ էր եւ կրծքային հատվածի նervի սեղմում։ 3-4 ձգումներից հետո կինեզիոթերապևտիկ չկար այդ ցավերը եւ ծակոցները սրտի շրջանում, եւ փաստորեն բուժումը դեղորայքային այս դեպքում ավելի էր նրան վնասել։ Շնորհակալ ենք, շատ լավ է։ Որ դեպքերում եք սա օգտագործում։ Չէ, ես ուրիշ հարցում եմ տալու, ինչեվ այ դուք ինձ ուղակի ասեք, որ մասը ես մտցնեմ ասեղները, ես ձեր ցուցումներով լուսինեն ձեր։ Դրա համար պետք է գիտեք, քանի տարի սովորեմ ճակ։ Ես մեծով որտեղ ենք մտցնում։ Ուրեմն ասեմ սկզբից, որ մարդու մարմնի մակերեսի վրա գոյություն ունեն 600-ից ավել կետեր, կենսաբանական ակտիվ կետեր։ Ինչո՞ւ չեմ գտնի այդ 600-ը։ Ամենը մեկը պատահաբար։ Ու իրենք քաոտիկ չեն, իրենք խմբավորված են մերիդիաններով, ամեն մի մերիդիան ունի իր սեփական օրգանը եւ այլն եւ այլն, եւ մասնագետը պիտի իմանա այդ բոլորը, որպիսի կողնորոշվի հիվանդի մոտ որ կետերը վերցնի, ինչ ձևով ներազդի։ Ես ուզում եմ նրան վերցնել բոլոր 600 կետերով։ Դա ակուշոկ կունենաք դուք։
Իսկ այդ որ անում եք, դա հիմնականում կոնկրետ ես օգտագործում եմ ամեն պրոցեդուրայից հետո, այսինքն ասեղները դրեցի, հետո հանում եմ եւ մեխուաջեն մեթոդը անում եմ։ Ինչպես մեխուաջեն։ Մեխուաջեն։ Ընդհանրապես ասեղնաբուժությունը չիներեն կոչվում է ջեն ցյու թերապիա։ Շատ հակիրշ նորից կասեք, որ հիվանդությունների դեպքում եք օգտագործում ասեղնաբուժությունը եւ այս մեխուաջենը։ Եթե բացենք ցանկացած ասեղնաբուժությանը վերաբերող գրականություն, ապա կտեսնենք, որ այդպիսի օրգան համակարգ չկա, որի հիվանդությունների ժամանակ չօգտագործվի ասեղնաբուժությունը։ Ուղղակի պետք է իմանանք, որ կան հիվանդություններ, երբ որ առաջնային է օգտագործվում ասեղը։ Այո։ Դա հիմնականում նյարդային համակարգի հիվանդություններն են, օստեոխանդրոզ, գլխացավ, գլխապտույտներ, օրինակ շատ լավ էֆեկտ է տալիս դիմային նյարդի պարալիչի ժամանակ։ Շատ լավ։ Իմիջալուց ես ձեզ ուզում եմ մի երկու կետի տեղադրություն ասեմ։ Խնդրեմ։ Տոչկի սկորի պոմշի։ Որոնք են Լուսինեի մոտ դրան։ Մանավանդ հիմա ամառ է, շոկ է, շատ-շատ ուշագնացությունների դեպքեր են լինում հենց փողոցում։ Եվ ես կուզենայի, որ եւ դուք, եւ հերոստադիտողը իմանա շատ մի կարևոր կետ, որը գտնվում է այս քիչ շրթունքային ցալքի մեջ, թե 26 կետը, երբ որ Աստված մի արած է, ինչ որ մեկի ուշ կգնում է, եղունգով սեղմում եք մի քանի անգամ այս կետին, այո, եւ կտեսնեք, որ մինչեւ նաշապիր բերեն, մինչեւ բան արդեն ուշքի կգա։ Ուշքի է գալիս։ Այո։ Ոնց փորձենք։ Իսկ երբ որ սիրտը թույլանում է եւ հիմա շատ են ճնշման անկումներ, այո, ենք երիտասարդ աղջիկներ ունենք շատ հյուծված անոթային համակարգով, որոնց ճնշումն ընկնում, այդ ժամանակ ուղղակի սեղմում եք այս ճկուտը։ Հիմա շատ արագ, ցավոք սրտի ժամանակը սպառվեց, հիշեցեք զեղչերը ինչ չափի են եւ հեռախոսամարները։ 20% զեղչ բուժման բոլոր պրոցեդուրաների համար։ Սա աննախադեպ ակցիա է, որովհետեւ մենք միշտ հայտարարել ենք 5-10%։ Ընդամենը ստուգման, ախտորոշման համար, բայց ոչ բուժման մեթոդների։ Մենք ուղղակի ուզում ենք, որ համալիր օգտվեն բոլոր մեթոդներից զուգակցված, եւ քանի որ մեզ մոտ մեր հայրենակիցները լինում են կարճ ժամանակահատվածով եւ ուզում են արագ օգնություն ստանալ, կամ ցանկացած մարդել ուզում է արագ օգտվել, դրա համար մենք հայտարարել ենք զեղչերի այս ակցիան հենց ամառային այս շրջանում, որ դիմեն ընտանիքներով կարողանան բուժվել բոլոր խնդիրների դեպքում համատեղ։ Մեր հեռախոսահամարներն են 27 15 50 և 52 13 63, 52 13 63-ը դա մեր Կոնդի 8 Սարյան փոստի հարևանությամբ, և Քոչար 21 հասցեն։ Շնորհակալություն, եթե ավարտվեց, շնորհակալություն, մենք դեռ շատ կզրուցենք։ Ավարտեցինք մեր աշխատանքը, առողջ եղեք։